Լիկա ջան, սուրճը դրեցի ու չհարցրի, կարող է դու լուծվող էիր ուզում։ Չէ, տեքին Տամարա, ես Ամերիկայից ինչ եկել եմ, ռոյալի սև սուրճ եմ ուզում, մի տեսակ կարոտել է։ Լուրջ։ Մի հատ ինձ ասա, գիշերը լավ քնեցիր, հարմար էր մեր բազմոցը։ Տեքին Տամարա, հիմա Արսենից հեռու ամեն տեղ էլ հարմար է ինձ համար։ Ինձ էլ ոչ ինչ չլինի։ Ոխ, սիրտս։ Ոխ։ Ինչ եղավ, օր։ Ինչ եղավ։ Ոխ, մեր նստի, նստի, մի ոբե նստի։ Այ, ներնում եմ ես Թաթուլիկի համար։ Լավ էլի։ Ինչ։ Ինչ ես կատակներ անում այդտենց։ Ես մի օր կատված եմ ստանալու, գիտես, մի օր կատվածից մեռնելու եմ։ Սպիելի այդ էմոցիաները մի քիչ։ Այ, ինչ լավ դեի։ Մուշեղ տեսնես, եթե ես երեխեն աղջիկ լիներ, էլի նույն էմոցիաները կունենայիր։ Հա, նույն էմոցիաները կունենայի, ուղղակի այդ ժամանակ պետք է զանգեիք, շտապօգնությունը գար ինձ փրկեր։ Լավ, Մուշեղ, ավելորդ բաներ խոսելու փոխարեն զանգի Կամոյին, այսօր պիտի գնամ առևտուր անեմ, երեխային շորեր պիտի առնեմ, հա, ու ինձ մի $1000 էլ փող տուր։ $1000 Հա, ինչ։ Հեշտ ասում ես $1000 Դու հասկանում ես $1000-ը Հայաստանի մինիմալ աշխատավարձի տասնապատիկն է, Տամարա։ Լսի, նենց ես խոսում, ոնց որ ձեռքը ջայռի տակ է։ Հանդարտվի, հա, զանգի Կամոյին։ Զանգում եմ, հա։ Հա, շեֆ ջան։ Կամո, մի հատ ավտոն վերցրու Արագարի մեր տուն Տամարային տար առևտուր անելու։ Շեֆ ջան, ի՞նչ ավտոն, հորացել ես, ավտոն ծախել ենք։ Լուրջ ես ասում։ Բա որ հիվանդանոցում եք։ Ինչ հիվանդանոց, շեֆ, ասում եմ ծախել ենք ավտոն։ Հա, լավ չի, լավ չի։ Լավ, դե առողջություն մամային։ Գներես էլի, շեֆ ջան, բայց մաման լավ է։ Լավ, Կամո ջան։ Կամոյի մաման էր վատացել տարին հիվանդանոց։ Ես տաքսիով կգնամ։ Հա, ճիշտ է դա։ Պատվիր է, դու տաքսիով կգնաս։ Դու ինձ փող տուր, տուր։ Հա։ Ոխ։ Ինչ է։ Ոխ։ Բռնեց։ Ինչը։ Սունկը։ Ինչ սունկ։ Կամո սունկ էր բերել, որ դե ինք կենանք ու հիմա աղիքներս գալուցինացը։ Ինչ եմ ասում, ժամանակ։ Դուրս արի ինձ փող տուր, որովհետև տաքսին հասել ա։ Իսկ մեկը չի հասկանում, որ ջեբսկի $1000 փող չկա։ Տամարա, դու փող չունես կամ ոչ, չեմ հասկանում։ Իհարկե ունեմ, բայց չի հերիքի այդ փողը, որովհետև պիտի ոսկի մատանի առնեմ։ Ոսկի։ Այդքան ոսկի ունես, ոսկին ի՞նչ ես անում։ Լսի, ավելորդ հարցեր տալու փոխարեն դուրս արի ինձ փող տուր։ Ահ։ Ես ես սունկի հոդվացով ոնց էր չլնի մի 40 րոպե կնստեմ, դու գնա հանգիստ։ Ով լավ պետք չի, հա, ես կգնամ։ Ես գնացի լիկա։ Ստարշավոր լիկան է մեկապոր, որ Արսեն է չուսելով, ես
Ուշեղ ես ինչ ես անում, ես ինչ խաղալ ես խաղում, հենց հիմա Հոլիվուդը քո նման տաղանդավոր դերասանի է կորցնում, ուղղակի մի բանի վրա եմ զարմանում, $1,000 համար ես աստիճան բնական խաղալ, շնորհավորում եմ Ուշեղ ջան, դու արժանացար Ոսկե Ծիրան մրցանակի, խնդրեմ, սա քեզ Ուշեղ ջան, բայց որովհետև կուտը չգցես, կպահես տամառան կգա կտաս իրան։ Վերջացրեցիր։ Չէ։ Իդեպ ասեմ, որ բոլոր տղամարդիկ իդեմս քո Արսենի, ստախոս են, խաբեբաու սրիկա։ Իսկ հիմա արդեն վերջացրեցիր։ Հիմա ուշադիր ինձ լսի, Լիկա։ Տղամարդիկ խաբում են հանուն ընտանիքի բարօրությամբ։ Իսկ ինչ վերաբերում է Արսենի խաբելուն, Արսենը չի խաբել քեզ։ Արսենը իրոք ինձ $2,000 պարտքով փող տվել, հասկացար։ Կարո՞ղ մի դու բլել փորձես, մի տեսակ լավ չստացվեց, չհամոզեցիր, չհավատացի քեզ։ Գիտես ինչ, ինձանից հասնում էր քեզ ասելը, հիմա չես հավատում, մի հավատա։ Հա, ի դեպ, առաջարկում եմ չմոռանաս, որ դու ապրում ես իմ տանը ու հիմա նստած ես իմ բազմոցի վրա։ Հետևի լեզվիդ, մի քիչ շատ է երկարել, կարող է մի ամիտ կտրման ենթարկվի։ Լսի ինգեր ջան, մենք Գերմանիայից հելնում հասնում ենք Հայաստան, որ մեր դրոշի տակ կպնենք, մեր ազգի պատիվը բարձր պահենք, դուք մեզ սենց եք դիմավորում։ Ինչ է համար իմ սենյակում ջրեղեղ, խիես պետքա զուգարան լոտքով գնամ, արա։ Կարոտն եմ, ես շարքային աշխատող եմ, ես հիմա մեր տնօրենին ինքը կանչենք, հետ լրիվ իրանք ասեք, հա։ Արաբուլիկ, ձեզ են հարցնում, բեք եք։ Բարև ձեզ։ Ուրեմն պարոն Ռամբուլիկ, հարապնքից հետ եք եմ, եթե տեսա մեր սենյակի խնդիրները լուծված չեղավ, այն ժամանակ կիմանաս ինչ է նշանակում բոյ պես բրավիր։ Հարգելի, ես ձեզ խոսք եմ տալիս, որ պալապունքից հետո վերադառնաք, ամեն ինչ լուծված կլինի և ձեզ հաճելի անակնկալ կսպասվի համարում։ Ռուբո, ես ինչ ես խոսում, դու չես վախենում, որ սրա գալուց հետո պարոն տնորենը կասի, որ իր սենյակի ջրհեղեղի հեղինակը պարոն սանտեխնիկն է։ Մի խոսքով այդ հարցերը լուծես։ Դե ուրեմն հաջո։ Ճուտի քիվ ասա։ Վեց։ Վեց։ 303 սենյակի զուգարանը խցանվեց։ Էլի, համար դու Արսենի սենյակն է, ես չեմ հասկանում, ինչ հատում այդ տղեն։ Ես էլ եմ զարմանում, գիտես, չէ՞ ճոտիկ։ Այսօր ես իմ աչքով եմ տեսել, ոնց Հաբուլիկը Արսենի սենյակի զուգարանը մաքրում։ Դու մաքրում ես։ Հա, մենակ դինային ոնց էր մաքրում, սենց մտցրել էր սրբիչը մեջը, սենց մաքրում էր։ Մաքրում էր, հա։ Նա պարզ ամեն ինչ, հեղա Հաբուլիկ տղա։ Վելո, լսի մի բան եմ հիմա ասելու, տատուները ձարմանքից բիզ-բիզ կանգնում։ Երեք որ նկարեցինք էտ նկարգցեցինք վեյսբուքը, գիտես ով է լայք էտ։ Քիմ Քարդաշյանը։ Վայ չէ, ինչ Քիմ Քարդաշյան, ավելի անհավանական մարդ, դե ասա ով։ Արմեն Աշոտյան։ Տաթևը։ Ինչ, դու Հաստորեն մեր պլանը աշխատեց, նկարներ լայքելա, յանիմ ինքը քաղաքավարի մարդը, բայց վստահ եմ, որ սիրուտը պայթում է, հիմա ես եմ չիպ լիդերը, ու իմ հաջորդ քայլով ես պետք հաոլին անեմ, որ ինքը վախեցած ֆոլդանի։ Բան չէ, հասկացա Ֆելո, բայց ոնց ասես տենցել կանենք։ Մի րոպե, ինքը որ նկարը լայքելա, ուղիղ եթերը դել կնայի, հլը դուր։
Արշան, ցավը տանեմ, ախր ինձ էլ ճիշտ հասկացի։ Ես չեմ կարող քեզ տեղել ձրի պահեմ, ախպեր, ախր ես ով եմ ստե ցավը տանեմ, ընդամենը 50% փայատեր։ Այդ եթե ապուրիկին հարցնես, ինքը համաձայնելի, ես պրոբլեմ չունեմ ցավը տանեմ։ Համաձայն չեմ։ Հա, տենում ես համաձայն չի, Արշան։ Ռուբո, մուշեղը փողը պարտքինս, այդ փողը կտա կտամ քեզ։ Արշան ջան, մուշեղը ինձ էլ է պարտքինի, փող ունենար չէր գա մեր հյուրանոցում սանտեխնիկ աշխատել, որ կարներ պարտքերս փակել։ Արշ, արշ, լեմի դու փելի ցավը տանեմ։ Ուզում ես քո համար մի հատ այնպես անակնկալանց, այս մեղքերի խավությունն էլի ոնց որ ասած։ Այս մեր հյուրանոցում մի հատ ռուս աղջիկ կա, ռուս։ Արամ մեր բոմբա, ուզես պաստամ քեզ գողը փես։ Ո՞մո հավես ինչու։ Արսեն, դու չես փոշմանի, որ այդ աղջիկան տենաս։ Ապրի մի հատ գեղեցկուհի է, մի հատ գեղեցկություն։ Իսկ թվում է դրա մերը իրան չի ծնե, այլ նկարել է ցավը տան։ Սա է թվում որ սաղն է իրան տենա, կասեր Համամ աշխար պդուտի կա, չտեսա հա բաշնազանի, չտեսա կոգի դարի պես, դունդի փորիս բաշնազանի, հասկանում ես հավը տանեմ, այդ աղջիկը դուրս էր գալիս, ասեց գամ իմ սենյակում մեր հայ տղամարդ տենա, ասես փրչոտ էլի, ասես բայց հայ տղամարդ ա ուզում տենա էլի, ես կգնայի ուղղակի գիտես էլի զարանս տեղ ապրի, ես չեմ կարա գնամ կբռնի ինձ էլի արշչա, հասկանում ես, ուրս հիկայի հետ բաժանվելու եզրին եմ չեղած դավաճանության պատճառով, դու հիմա իմ գլխին դավաճանություն ես փաթաթում։ Դա Արսեն ջան, ոնց կուզես դեմը ռուս աղջիկ էր ապրել, դեմը ինչ ասեի, սպասում ա հիմա։ Ես ինչ արա, չհասկացա, անունով էլ եվրոպացի եք կոչվում, սրբիչով ա մտցնում պլանետի մեջ։ Խոզեք, ուրեմն խոզ պատասխանին կստանա։ Ես ինչա։ Ահա։ Ահա, ախպեր ջան, լավ։ Շատ սիրուն, հոտավետ, ծառուշկար։ Ասա Տամարա։ Ինչ ասեմ, մուշեղ։ Փողոց չհերիքեց, մատանին էլ չարա։ Որտեղ ես։ Ես մանում եմ։ Դու ասա։ Գործարանում իմ կաբինետում նստած եմ։ 10-15 րոպեց քեզ մոտ կլինեմ։ Փողը պատրաստի, որ գամ վերցնեմ, հասցնեմ ոսկե առնեմ։ Հա։ Իսկ նիկա ժամանակ դա։ Աչկերիս չեմ ավատում, մուշը, աստված դեմս լիվտի դուրը բացեց, բեղավոր հրեշտակին էլ ուղարկեց, որ փողեր ես, տա։ Ասեն աղբում պես փողջուն եմ ապես թողին աղա։ Մուշը, փողջուն ես լիվտն ես սարկել ես մոտել քո համար։ Այդ ուրիշ մոմենտ էր ապես։ Գիտես ինչ ասեց ինձ Ռուբոն մի քիչ առաջ, որ ես հյուրանոցից չեքաուտս քաշեմ ու գնամ։ Գիտես ինչի, որտեվ փողջուն եմ։ Գիտես ինչի փողջուն է, որտեվ պարտքով տվել եմ քեզ։ Արսեն ջան, հասկացա, այսօրվա դրությամբ ով փող ունի։ Դու գիտես ես փող ունեմ։ Փողջուն ես, իմ տան դռները գարչև միշտ է բաց են, ախպեր ջան, արի մնա։ Դու ես այդքան անելես ծրիակեր չեմ, որ տես բանանը։ Ես տես բան ասեցի։ Ո՞վ ասեց, որ դու ծրիակեր ես։ Այստեղ օրը $100 փող ես տալի, արի մեր տուն $50 օրը մնա։ Ողջույն Facebook-հայություն, ես Ֆելոն եմ։ Հիմա ձեր մոտ հարց կառաջանա, թե ինչու եմ ես Design Edge-ից live անում, պատասխանեմ։ Լավ եմ անում, live եմ անում։ Համել Լիզան իմ ընկերուհին է ու մենք շուտով պատրաստում ենք ամուսնանալ։ Բարև գժուկներ, բարև Սոնա։ Որտեղ եք։ Մենք հիմա իմ Վարսավիրանոցում ենք։ Հիմա ես ձեզ ցույց կտամ։ Ինքը նանանա, մեր Վարսավիրն է, հա։ Գինը կասեք։ Ֆենի գինը 3000 դրամ է։ Բայց մենք ուղիղ եթեր չենք մտել, որ ֆենի գինից խոսակ, մենք դելենք ասենք, որ մենք շուտով ամուսնանալու ենք։ Ապեր յանտու դրանից էդի։ Յա, ես ինչ որ մեկը իր ֆեյք էջով փորձում է վարկաբեկին մնից տակին։ Չի ստացվի քուրիկ։ Քուրիկը տատը տա։ Հա, տատը սիրա ախպերների քուրիկն է։
Իսկ դու քուրիկ ջան, լավ կանես այդ տղու նկարը պրոֆիլիցը թանես։ Հատիկին Տամարա։ Երեկոյան։ Չէ, չէ, զբաղված չենք, կգանք։ Հա, բաղոնց, բաղոնց, էղը։ Վելո, տիկին Տամարան էր, ասեց, որ երեկան միասին գնանք իրանց տուն ընտրելու։ Սարկելես ֆուտբոլի դաշտ ինչ ես անում։ Լավ կներես, չէի տեսել։ Իսկ գործարանը ընդհանրապես մարդ չկա։ Այսքան ժամը սպասում եմ, մի հոգու չտեսա։ Ո՞ր են աշխատողներդ։ Բան են։ Եկան ինձ խնդրեցին, ասցին, պարոն Դարյան, կարելի է գնալ տուն։ Շուտ։ Մեղք են էլի շատ են աշխատել, ասցի գնացին։ Բոլը։ Մի անգամ։ Իսկ դու ինչ արեցիր։ Մնացիր, առանձնացար քարտուղարուդ հետ, կղզիացար, մեկուսացար ու մերձեցման երեկո կազմակերպեցիր, չէ՞։ Ավելի Տամարա, էլի սկսեցիր։ Դու քեզ տեսել ես։ Մեր նայ, նայ մի հատ։ Տամարա, դու իմ քարտուղարուն ընդհանրապես տեսել ես։ Լավ էլի։ Մեծ կնիկը Բալզակյան տարիքի, Բալզակյան չէ, ավելի կոնկրետ Բալզակի տարիքի ես։ Են որ առավոտները տնից դուս է գալիս, ոչ թե քսվում է, այլ դեմքը հարթուկում է։ Ոնց բացատրեմ քեզ, որ հասկանաս ինչ տիպի կերպարա իմ քարտուղարուին, ոնց որ լվացքի մեքենայից հեստոր հանած Սառոշկա լինի, ճմրթած։ Լավ, դե հենց հիմա զանգի այդ քարտուղարուհուդ, թող ինձ ու քեզ համար սուրճ բերի։ Հենց հիմա զանգի։ Ո՞վ զանգի։ Ու զանգի։ Հա։ Զանգի դե։ Զանգի եմ։ Զանգի։ Հա, զանգում եմ։ Հա, շեֆ ջան։ Տիկին ջեմա, երկու հատ սուրճ բերեք կաբինետ, իմ ու տիկնոջս համար։ Շեֆ ջան, կեման չի կամուն։ Եղավ, տիկին ջեմա, դե սպասում ենք։ Դու ավելի լավ այս ընթացքում պատրաստի այդ գումարը, որ սուրճը բերի խմեմ ու դուրս գամ։ Ես կթողեմ իմ կինը, գնա, ոսկու շուկաներում թափարի, ար, ոսկի մատանիտ։ Չեմ հավատա, ես դու ես ընտրել։ Է։ Մուշեղ ճիշտն ասա, մենակ ես եղել, թե հետատ մարդա եղել։ Եա, հանգստացի Տամարա, ուրեմն դու կասկացում ես իմ ճաշակի վրա։ Իհարկե կասկացում եմ, այնքան լավն է, որ հավատս չի գալիս, որ սա դու ես ընտրել։ Տամարա, ես այնքան ճաշակով եմ, որ իմ կինը դու ես, հասկացա։ Հիմա ասա, տենամ ինչի համար այս մատանին պետք։ Երեկոյան տանը կլինես, կիմանաս։ Շատ սիրուն եմ, ապրես։ Ես ինչ հոտա։ Երվես զուգարանիցա։ Հատուտիկ, դե ես գնացի։ Գնա, գնա, կյանքը քո այլի։ Դե վատ մնաս, շարի փորձանքի մեջ ելնես, սատանն էլ քեզ միշտ պահապան։ Հաջող ջադու։ Ուսում ես անեսքի բունը։ Տամարա, այդ ինչ ես անում այդքան երկար այդ հեռախոսի մեջ։ Յա, մուշեղ։
Որ ասեմ սիրեկաններիս այդ նամակագրական կապի մեջ եմ կհավատաս։ Մենյուք ետեմից ուտելիք են պատվիրում։ Երեկոյան ընթրիք ունենք։ Հա։ Իսկ քո սիրածներ չէ Սկազարով։ Հա, այս է լավն է։ Սա էլ կարող է։ Մի 4-5 տեսակ աղցանը նորմալ է, չէ։ Հա։ Լավ, թող լինի 6։ 6 հատ աղցանը բավական է, չէ։ Հա։ Հերիք չի։ Ուղղակի ասում եմ, կարո՞ղ եմ հերիքա էլի, ասենք ինչ պարտադիրա մենյու ԵՄ-ի բոլոր 500 ռեստորաններից դնենք պատվիրեն։ Հարսանիք չէ կան։ Հա, ձեռներս քարի տակ չի, կարան դանեք, բայց հո հարսանիք չէ։ Մուշեղ ջան, հարսանիք չի, բայց հարսանիքի նման արարողություն ա։ Դու հանդարտվիր ու զանգիր քարտողարու թող մեր սուրճը բերի։ Եհ։ Զանգի, զանգի։ Ինքը հեսա կգա։ Մուշեղ, ինչ գծուցի արարքա։ Դու գծուց ես։ Ամեն օր ինչքան ես ծախսում, ուր ես գնում։ Սերգեյ ջան, կներեք էլի։ Հեսա սուրճը կբերի, բանը։ Ջեման։ Կամո ջան, մամատ ոնց եղավ։ Դուրս գրեցին հիվանդանոցից։ Ինչ հիվանդանոց։ Հա, հա, դուրս են գրել։ Հա, լավ է։ Ինչ էր եղել։ Բանը։ Ա դանակով էին խփել։ Ինչի՞։ Դե դիկին տամառա զեյթունցիկի հետ էր հակե։ Դեմից տենց քաշքշին իրար, հետո մի հատ մաման գխեց։ Ասմա կատականն է։ Գույլակը բա։ Գույլակ։ Աչե կատակեյանը։ Գույլակիքն է։ Խեք պրիվետ, ես եկա։ Շատ լավ է, գիտես նկարագրել քարտուղարը։ Ճմրթած տգեղ ու պարար։ Ճմրթածը դու ես, մորքուր։ Ահ, հազար ներողություն, մի քիչ է լոճված։ Աչուն ջան, դու աշխատանքից ազատված ես, ցտեսություն։ Լուրջ ես ասում, ես ինչ ոտ բան ասեցի։ Իսկ քո վարած կադրային քաղաքականության մասին մենք տանը կխոսենք։ Սուր կամո։ Հայտը մոբել կամո։ Նշեն ջան, մտածեցի գարասկոպով մի քիչ քարտուղարուի ելնի, էլի որ տիկին տամարան հավատա։ Գարասկոպը, հա՞։ Դու գիտես, որ այսքանից հետո ես գնացի տուն հասա, տամարան ինձ գարասկոպով երկվորյակ է սարքելու։ Մեր տղից կիսելու է։ Ավելի շուտ ճղելու է։ Ինչքան պետք է վճարենք։ Ձեր գումարը օնլայն վճարված է։ Ես քո ցավը տանեմ, ես ի՞նչ լավ բան ասիր, ախպեր ջան, արա։ Օգես, օգես, ի՞նչ։ Չհասկացա։
Կարո՞ղ ես օդակի օնլայն չեր վճարել։ Որը լավ էլի Արսեն ջան, մարդուն սենց կվախացնեն, Արունը ջուր դառավ, պրիտոն ворոկման։ Բայց ի՞նչ եմ արել, այդ ամենը դուրն եմ ծեցել։ Կարո՞ղ գիտես թե դուրը տենց շոյի կամ փաղակշի կամ ռուշկեն պաչեի։ Լավ Արսեն, մի հետ կարասու, Արունս, արի։ Տնաշն ես ի՞նչ ես ցանել վրդ։ Ինչ վատ հոտ է գալի։ Հա, որի։ Հա, վերջը որոշեցիր $50 մեր տանը մնաս։ $50 չէ, $10 մուշը։ Է, կարող ես դես հանդիկների հանրակացարանը ի՞նչ $10։ Ես բերեցի։ Բոլոր իրերը տեղում են, Արսեն։ Ալիկա տեղում են։ Բաքու ճամպրուկը ի՞նչ ես բերել։ Ասդիկա ջան, սուրպրիզ։ Սրանից հետո Արսենը մնալու է մեր տանը։ Ինչ։ Հիանալի որոշում, ուշեղ Դանիելը։ Հենպես կուզեի երբեմն ինձ հետ հաշվի նստեիր։ Դիկին Տամարա, եթե դեմ եք, կարամ գնամ ես։ Չէ, Արսեն ջան, դու հո տրանսպորտի թանկացում չես, որ ես քեզ դեմ լինեմ։ Պարզապես ես դեմ եմ նրան, որ այս տանը առանց իմ իմացության որոշումներ է կայացվում։ Կուկու ջան, Զանյատ կտրում։ Դիկին Տամարա, ուղղակի ինձ հետաքրքիր է, եթե Արսենը այս տանը մնա, որտեղ է քնելու։ Շատ լավ հարց էր, որտեղ է քնելու։ Բանը, ես գիտեմ, Ֆելիքսի սենյակում, դու և Արսենը կքնեք Ֆելիքսի սենյակում, Ֆելիքսը կքնի բազմոցին, վերջ։ Ես Արսենի հետ մի սենյակում չեմ քնելու։ Ինչի՞, վարից վատ հոտ է գալի դրա համար։ Էլի գոլը սովոր։ Եթե լվերդ։ Հան, սենյակի սարձերը լուծվեց։ Հա, ցավը տանեմ, պատրաստը։ Իմիջալից ասեմ, մեր տնորենը ձեր համար անակնկալ ունի պատրաստած։ Ինչ անակնկալ։ Չգիտեմ, ուղղակի անակնկալ էլի, տեսնեմ։ Մականը։ Դու ես հաճո։ Սորը ինչ ես ասում։ Բայց ինչ անում։ Ինչ ասել էի արել ես դսի։ Հաճուտի կարել եմ, բայց այդ ինչ դժվար բան է իր ասել որ անի։ Առաբոտվանից գնացել եմ մեր թերթի բուտկեր, հարցնում եմ, ասում եմ՝ դուք վարդի թերթ ունեք։ Ասում է՝ չէ։ Նորից եմ գնում, նորից եմ հարցնում, ասում է՝ չէ։ Մի խոսքով գնաց եկա, գնաց եկա, չհանձնվեցի ճուտիկ։ Էնքան գնացի, ինչով տվեց։ Հետաքրքրում, մեր երեխան կամ քեզ է քաշելու, կամ էլ ինձ է քաշելու ու բեսամ։ Գնաստեի լավ, գնաստեի։ Այսօրվա հավաքվելու բուն նպատակը որնա։ Ես հիմա կասեմ, ուշեղ ջան, ուրեմն սիրելի ներկաներ, ես բոլորիդ համար շատ կարևոր հայտարարություն ունեմ։ Ես ուզում եմ, որպեսի Ֆելիքսը և Լիզան
այսօր օրինականացնեն իրենց հարաբերությունները։ Լոգնացի։ Ֆիֆիկի դեմարահոտի չես գրվել։ Չես կարծում, որ մի քիչ շուտ է հլը։ Չէ, ես կարծում եմ, արդեն շատ ուշա։ Հենց հիմա վերցում մատանին ու դիր մատը։ Շուտ ա, Ֆելիքս։ Այ, լավ ա։ Դե շամպայնը բաց։ Կուշ դիկա ջան, կուշ դե։ Ուշը։ Ուշը։ Ինչ եղավ, ուշը։ Ես որ ինձ ուս վելջիկը կարերի չիր անում ձեր ուշը։ Հետ ուզնել չի կարերի։ Ես գիտեմ, բա չի մտարեց։ Ես չի ասկանում, բայց սուտ խոսելի սովորություն ես դարձրել։ Դու ինձ ասում ես բոլոր իրերը ստեղում է, կալի ստեղում է մատանի ստեղում, չի։ Հիմա իսկական ժամանակներ իրենց ստուգեր վրե շարաներ կրել սարկեր։ Իը ֆարս են իսկական ժամանակներ, ուր այն նշանադրության մատանին, ասեմ ավելին, ինչի է իմ նշանադրության մատանին լիզային մատին։ Մատես ֆոտեմ սայն հոտեմ մենք ծախել ես այդ մատանին տիկին Տամարային, փողերը ծախսել ես սիրացներիդ վրա, մնացել ես դուրսի իմ այլ եկել ես նրվել ստեղուց, հասեն, հա՞ Այսօր իդեպ ներեց են մեր ամարազատ մարդիկ։ Հասա ինչ մտքով տանցավ Լիզայի մոտ քեզ տենց պահես լիկա։ Բա մոտ չի, այդ նոր հարսի մոտ քեզ ոնց ես պահում։ Հիմա ինչ կմտածի այդ աղջիկը։ Ինչ ուզում ա թող մտածի։ Ավելի լավ ա թող մտածի, թե ոնց ա Ֆելոից բաժանվում։ Իսկ դու մտածի երբ ես բաժանվում քո քարտողարուց։ Դու մտածի ոնց ես Արսենի հարցերը լուծում։ Լսի դու, լրիվ աննորմալ ես։ Թողնեի ներքևում քներ, որ ամբողջ գիշեր իրար մի սուտեին։ Ընդհանրապես ինչի՞ եմ ես քեզ այդ լեզու թռչում։ Ես քեզ այդ չէի խոսում։ Ինչ մտքովս անցավ, ես քեզ այդ ինչ-որ բան եմ քննարկում։ Բարի գիշեր, հա։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։